ի սկզբանե առանց ինչ որ քննարկումների իմացել եմ, որ պետք է նկարեմ, փոքրուց սրա մեջ եմ եղել, բարեկամները, հարազատները, ճարտարապետներ, քանդակագործներ, շատ հոգեհարազատա եւ ոչ միտեղ չեմ պատկերացրել ինձ բացի այս ասպարեզից։ Այս պահին գտնվում եմ գիպերռեալիզմի ուսումնասիրության մեջ, այսինքն ինչ որ աննկատ է, կոնկրետ իմ կաթիլները, ինչ որ աննկատ է, ես նկատում եմ, օրինակ որ փողոցում կարող է անձրև գա կամ պատուհանից դուրս նայես անձրևի կաթիլները, որ ֆոկուսի ես բերում աչքերդ ու առաջինը ինչ ես նկատում, պատուհանին կաթիլները, ինձ շատ է միշտ գրավել եւ փորձել եմ այդ ամեն ինչը իմ ոճով, իմ ձեռագրով ցույց տալ։ Ինձ հետ կապ հաստատեցին եւ մեծ հաճույքով համաձայնվեցի, որովհետեւ սա յուրօրինակ եւ տարբերվող մի իրադարձություն էր մեր հասարակության մեջ, եւ մեծ սիրով համաձայնվեցի ու նկարեցի եւ նկարում եմ, շուտով կավարտեմ։ Ակնի վրա նկարել եմ հենց իմ նկարների ոճին համապատասխան մի բան, որը որ փողոցա, իրականում կադրը մեքենայի մեջից նկարված պատուհանն է, որտեղ որ ճանապարհը ձեզ կտանի, որտեղ որ դուք ուզեք, եւ հենց այն հատվածն է, որտեղ որ դուք պետք է տեսնեք ոչ թե կենցաղային անցուդարձը փողոցներում կատարվող, այլ հենց այն ինչ որ բնությունն է մեզ տվել, կաթիլը։ Միշտ ինքնակնադատությունը կա, իհարկե, բայց կարծում եմ, որ 90%-ով ստացել եմ այն, ինչ որ ցանկացել եմ։ Իմ պատկերացումը եւ իմ միտքը, իմ ցանկությունները ցույց եմ տվել աչքի վրա։ Տարբերվում է շատ կտավի վրա նկարելուց եւ միշտ պետք է փորձել տարբեր հարթությունների վրա նկարել։ Իհարկե ԱԳ-ն ինձ տվեց այդ հնարավորությունը, որպեսզի ես իրագործեմ իմ երազանքներից ինչ-որ մեկը։ Շատ հետաքրքիր էր թե նկարելու պրոցեսը, թե իր ֆորման, բոլորը երևի գիտեն, որ սա հանրաճանաչ Միքելանջելոյի Դավիթի աչքն է, եւ հենց այդ թեման էլ, որ քան որ շատ եմ ուսումնասիրել նկարչությունը, արվեստը, պատմությունը, ինձ շատ ավելի ոգևորում էր, որ ես Դավիթի աչքի վրա եմ նկարում։ Մյուս ԱԳ-ը կտարբերվի իմ այս աչքի ոճից, ամբողջովին կտարբերվի իմ ոճից։ Փորձում եմ միշտ ինչ-որ տարբեր էքսպերիմենտների դիմել եւ չմնալ ինչ-որ մի կաղապարների ու ինչ-որ մի ոճի մեջ։ Մենք հեռու ենք այն ժամանակահատվածից, երբ տեխնոլոգիաները լրիվ կմտնեն արվեստի աշխարհ։ Հեռու չեն, քան որ ԱԳՆ-ի եւ այս մեր FTN-ի միջոցով մեր հայ արտիստները ներգրավում են, եւ դա շատ կարեւոր պլյուս է տալիս մեր հայ մշակույթի մեջ։ Կարևոր է նմանատիպ ընդգրկումը, չկորցնելով արվեստի ներկայացուցիչը իր ինդիվիդուալիզմը, չկորցնելով իր ճաշակը, եւ տեխնոլոգիաները դա պետք է արվեստի ներկայացուցիչը, արվեստագետը կարողանա իր օկտին այդ ամեն ինչը օգտագործել եւ կարողանա ցույց տալ իր հնարավորությունները այդ ասպարեզում։ Ինչ ապագա ունի այս նախագիծը ըստ ձեզ։ Կարծում եմ մեծ ապագա, որտեղ ինքը ընդլայնվում է, տարածվում է, ներգրավում է տարբեր արտիստներին իր մեջ։ Ապագան մեծ եմ տեսնում, շատացնել,
ցույց տալ նոր բացահայտումներ նոր արտիստներին, ովքեր որ չգիտեին կոնկրետ այդ արտիստին, որը որ չի կարողացել ինչ-որ մի տեղով առաջ գալ, սա հնարություն է տալիս առաջ գալու եւ բացահայտվելու։ Բլից բոլոր ժամանակների լավագույն նկարիչը։ Նկարիչները։ Սալվադոր Դալի, Պիկասո, Մատիս, Բոտիչելի, Կարավաջո իմ սիրելիներից մեկը։ Ամենաթերագնահատված նկարիչը։ Կոնկրետ իր ժամանակահատվածում թերագնահատված Վան Գոգին, երևի Մոդիլյանի։ Լավագույն նկարը։ Լավագույն նկարը, կարո՞ղ եմ։ Չէ, համարում եմ լավագույն նկարը Դավինչիի ստեղծագործություններից, թե Մոնալիզան, թե Ընթրիքը։ Իսկ ամենաթերագնահատված նկարը։ Երևի ես։ Որն է ձեր լավագույն ընկերը արվեստանոցում կամ ով է։ Իմ վրցինը, իմ կտավը եւ ամուսինս։ Որն է լավագույն վայրը ստեղծագործելու համար։ Կապչունի։ Ինչ կնկարեիք, որը դեռ չեք հասցրել նկարել։ Ոհ, այնքան բան կա, որ պետք է ստեղծագործեմ ու անեմ։ Լիքը մտքեր կան։ Առաջին ինչ է գալիս մտքին։ Որ ինչ կնկարեի։ Ինձ։ Եթե չլինեիք նկարիչ, ինչ մասնագիտություն կընտրեիք։ Ես փոքրից երազել եմ դառնալ ստյուարդեսա։ Չգիտեմ, թե լավա որ երևի չեմ դառել։ Վերջ։ Всё, стоп. Вы всё, да, сам, я к ничей узор, не гитаешь.